Mesdames et messieurs, bienvenue à FrancoFest, le premier festival arménien avec du contenu français. Chers invités, veuillez prendre place. Nous commençons la cérémonie officielle d'ouverture de FrancoFest. Տիկնայք եւ պարոնայք, բարի գալուստ FrancoFest, ֆրանսիական բովանդակությամբ առաջին հայկական փառատոն։ Մենք սկսում ենք FrancoFest-ի բացման պաշտոնական արարողությունը։ FrancoFest. L'ensemble Arevik vient d'ouvrir le premier festival de littérature de langue française en Arménie. Հայաստանում ֆրանսիալեզու գրականության առաջին փառատոնի բացումն արեց Արևիկ մանկապատանեկան անսամբլը։ Nous commençons le premier FrancoFest en Arménie, organisé par la maison d'édition Numeg. Սկսում ենք Հայաստանում առաջին անգամ անցկացվող FrancoFest-ը, որը կազմակերպել է Numeg հրատարակչությունը։ Jusque tard dans la nuit, nous vous promettons une journée pleine de contenu français. Nouveaux livres, discussions, musique, poésie, humour et tout ce qui nous rappelle le français. Մինչ ուշ գիշեր խոստանում ենք ֆրանսիական բովանդակությամբ հագեցած օր, նոր գրքեր, քննարկումներ, երաժշտություն, պոեզիա, հումոր եւ այն ամենը, ինչ մեզ հիշեցնում է ֆրանսիականը։ Numeg organisé pour la première fois un festival du livre en été 2021. Գրքի փառատոն առաջին անգամ Numeg-ն իրականացրեց 2021 թվականի ամռանը։ Elle est devenue annuelle et biannuelle, une fois en été et une deuxième fois en hiver. Այն դարձել է ամենամյա ու տարվա ընթացքում երկու անգամ, ամռանն ու ձմռանը։
Cette année, FrancoFest s'ajoute au festival d'été et d'hiver, qui diffèrent par leur contenu. Այս տարի Summer եւ Winter փառատոններին ավելանում է նաեւ Francofest-ը, որն իր բովանդակությամբ տարբերվում է։ Nous invitons sur scène Gnel Nalbandian, rédacteur en chef de la maison d'édition Numeg. Բեմ ենք հրավիրում Նյումեկ հրատարակչության գլխավոր խմբագիր Գնել Նալբանդյանին։ Շնորհակալություն։ Բարի օր սիրելի հայրենակիցներ, բարի օր սիրելի հյուրեր, բարի օր սիրելի մասնակիցներ, բարի օր բոլոր նրանց, ովքեր այս դժվար ժամանակահատվածում հայտնվել են այստեղ։ Սև մութ ամպեր են կուտակվել Երևանի գլխին եւ ոչ միայն, բայց մենք դիմանում ենք եւ դիմադրում, մենք հաղթահարում ենք, որովհետեւ գրականության եւ արվեստի միջոցով մենք կարող ենք միայն հաղթահարել մեր ծանր փորձությունները։ Փորձություններ, որոնց միջով անցնում ենք մենք բոլորս այսօր, բայց այդ փորձությունների գինը մեր ինտելեկտն է։ Ֆրանսիական գրականությունը, ֆրանսիական արվեստը, որի սիրահարները այսօր այստեղ են, մեզ հիշեցնում է անձի ազատության մասին։ Այս ֆեստիվալը ֆրանսիական ազատության մասին է։ Այսինքն ժամանակակից աշխարհում մարդու հանրության ազատությունը կարևորագույն կետն է, կարևորագույն երջանկության բաղադրիչն է։ Երջանիկները սրճում են եւ ընթերցում, եթե ազատ են։ Ահա այդ ազատությունը, որի բնորանն է Ֆրանսիան, փոխանցված է այսօր նաեւ Արցախ։ Ազատ աշխարհ Ֆրանսիա, ազատ աշխարհ Արցախ։ Մենք հոգով եւ մտքով մեր շրջապատված եղբայրների եւ քույրերի կողքին ենք եւ համոզված ենք, որ azատությունը կթեվացի նաեւ այնտեղ եւ մեր հոգիներում եւ մեր սրտերում կլինի ազատությունը ֆրանսիական գրականության շնորհիվ։ Բարի գալուստ FrancoFest։ FrancoFest jouera un rôle important dans la diffusion de livres et de contenus français en Arménie. Հայաստանում ֆրանսիական գրքի ու բովանդակության տարածման համար FrancoFest-ը կունենա մեծ դեր։ L'ambassade de France en Arménie est l'invité d'honneur du FrancoFest. FrancoFest-ի պատվավոր հյուրն է Հայաստանում Ֆրանսիայի դեսպանությունը։ On invite sur scène le directeur général de l'Institut français d'Arménie, l'attaché culturel de l'ambassade de France en Arménie, David Turos. Սիրով բեմ ենք հրավիրում L'Institut français d'Arménie գործադիր տնօրեն Հայաստանում Ֆրանսիայի դեսպանության մշակութային կցորդ Դավիթ Տյուրսին։ Bonjour à tous. Բարև բոլորին։ Cher Monsieur Alexanian, merci beaucoup de cette invitation et de cette initiative d'organiser un premier festival du livre francophone. Պարոն Ալեքսանյան, շնորհակալություն այս հրավերի համար եւ շնորհակալություն, որ նախաձեռնել եք եւ կազմակերպել այս միջոցառումը։ C'est très important de faire découvrir la littérature francophone ici en traduction arménienne. Իրականում շատ կարեւոր է կարողանալ Հայաստանում ճանաչել տալ ֆրանսիական գրականությունը հայկական թարգմանությամբ։ Et c'est bien sûr un des domaines d'activité du service culturel de l'ambassade de France de soutenir les éditeurs arméniens pour ce type de projet de traduction et d'édition de livres francophones ici en Arménie. Եվ Ֆրանսիայի մշակութային բաժնի նպատակներից մեկն էլ հենց սատարելն է այսպիսի նախաձեռնություններին եւ գրականության տարածմանը Հայաստանում։ Je voudrais aussi dire qu'en France, le livre reste un objet important, un médium important. Ուզում եմ ասել, որ Ֆրանսիայում գիրքը դեռևս շատ կարևոր առարկա է։ De plus en plus, le divertissement devient numérique. Իհարկե զվարճանքները ազատ ժամանակը կազմակերպելը գնալով թվայնացվում է։ Et le livre en tant qu'objet doit être protégé, et c'est quelque chose de très important en France. Je vais vous citer 3 exemples. Եվ գիրքը որպես առարկա պաշտպանվելու կարիք ունի։ Quand vous êtes Ֆրանսիայում 3 կետեր կան, որոնք կիրառվում են դրա համար, 3 օրինակ կտամ։ Quand vous achetez une voiture ou une télévision ou n'importe quel objet, la taxe est de 20%. Pour le livre, elle est de 5,5%. Երբ գնում եք մեքենա կամ ուրիշ բաներ, հարկը 20% է, իսկ գրքի վրա հարկը 5% է։ Il y a aussi autre chose qui s'appelle le prix unique du livre pour protéger les librairies contre la grande distribution. Et un livre, un même livre, a un prix qui ne peut ni être augmenté ni être baissé par le distributeur. Un livre a toujours le même prix.
Երկրորդը դա գրքի համար կիրառվող միակ գինն է, որի նպատակն է պաշտպանել փոքր տպագրական ընկերություններին եւ գրախանութ ունեցողներին լայնամասշտաբ եւ զանգվածային գրախանութներից, այսինքն գրքի գինը չի կարող միտեղ ավելի բարձր լինել, միտեղ ավելի ցածր լինել եւ ամենուրեք վաճառվում է մեկ գնով։ Et un dernier exemple, il y a 3 ans, au début de la pandémie de Covid-19, lors du premier confinement en France qui a été très long, qui était très dur et qui a duré 2 mois et demi, Եվ վերջին օրինակը մի 3 տարի առաջ, երբ որ սկսվեց COVID-ի համաճարակը եւ առաջին մեկուսացումը կարանտինը, որը բավական երկար տևեց, et tous les théâtres, tous les cinémas, tous les restaurants, tous les bars, la plupart des magasins étaient fermés. թատրոնները, կինոթատրոնները, խանութները, ժամանցային վայրերը փակված էին, Sauf les magasins de première nécessité. Bien sûr, l'alimentation, բաց էր միայն առաջին անհրաժեշտության ապրանքների խանութները, իհարկե սննդի խանութները, et parmi ces magasins de première nécessité, les librairies. եւ առաջին անհրաժեշտության այս խանութների մեջ էր նաեւ գրախանութները։ Voilà, c'était 3 exemples pour vous montrer l'importance du livre en France, du livre physique. Ահա այս 3 օրինակներն են, որոնք ցույց են տալիս Ֆրանսիայում ֆիզիկական գրքի կարևորությունը։ Et ici, bien sûr, l'ambassade de France et l'Institut français d'Arménie ont, entre autres missions, l'accompagnement des éditeurs arméniens pour des projets de traduction d'œuvres francophones en littérature et également en sciences humaines et sociales. Եվ իհարկե Ֆրանսիայի դեսպանատունը, ինչպես նաև ֆրանսիական ինստիտուտը իրենց առաքելությունն են համարում օգնել եւ օժանդակել հայ տպագրական ընկերություններին թարգմանելու, տարածելու թե գրականությունը, թե այլ հումանիտար սոցիալական բովանդակությամբ գրքերի տարածումը։ Et il y a plusieurs dispositifs de soutien, et en France et ici à l'Institut français d'Arménie, pour notamment soutenir la cession de droits, l'achat des droits à l'éditeur français, et également des soutiens à la traduction. Եվ ինչպես Ֆրանսիայում, այնպես էլ Հայաստանում մենք մի քանի գործիքներ ենք կիրառում այդ աջակցության ծրագրերի շրջանակներում, ինչպիսին է թույլ տալ բանակցել թարգմանության իրավունքի ծախսերը, որպեսզի ավելի հեշտ կարողանան գնել իրավունքը եւ կազմակերպեն թարգմանությունները։ À nouveau, je remercie chaleureusement Newmac de cette initiative et également les autres co-organisateurs, la Banque Agba et l'agence Axel Mondrian. Թույլ տվեք նորից շնորհակալություն հայտնել Նյումեգին այս հրաշալի նախաձեռնության համար, ինչպես նաև բոլոր հովանավորներին, ինչպես Ագբան է, Ալեքսանյան, Աքսել Նոդրյան ընկերությունն է։ Et je vous souhaite à tous un excellent Francofest et je souhaite que ce soit bien sûr le premier d'une longue série. Եվ բոլորին մաղթում եմ հրաշալի Ֆրանկոֆեստ, մաղթելով, որ այն լինի մի երկար շղթայի առաջին օղակը։ Merci beaucoup. Շնորհակալություն։ Numeg organise le festival avec Axel Mondrian et la fondation des Jardins Porossiens qui nous a ouvert les portes de son parc aujourd'hui. Նյումեգը փառատոնն անցկացնում է Աքսել Մոնդրյան եւ Պողոսյան պարտեզներ հիմնադրամի հետ, որի այգու տարածքում էլ այժմ մենք գտնվում ենք։ Nous invitons Shoshana Aroutsounian, directrice générale du bureau des reventes de la société de communication Axel Mondrian, à monter sur scène pour le discours de bienvenue. Ողջույնի խոսքի համար բեմ ենք հրավիրում Աքսել Մոնդրյան հաղորդակցական ընկերության Երևանի գրասենյակի գլխավոր գործադիր տնօրեն Շուշան Հարությունյանին։ Ֆրանկոֆեստի հարգարժան հյուրեր, սիրելի գործընկերներ, սիրելի ընկերներ, հարազատ մարդիկ, առավոտից շրջում եմ այգու տարածքում, տեսնում եմ, բոլորին ասում եմ, ինչ լավ եղանակ այսօր ու ինչ լավ օր որ կազմակերպվել է Ֆրանկոֆեստը։
ճիշտն ասած հետնաբեբում կանգնած Google-ով փնտրում էի տարբեր մեջբերումներ գրքերի մասին ու ֆրանսիական գրքերի մասին։ Արագ ուզում էի որևէ խելոք միտք ասեմ ու տպավորեմ ձեզ։ Հետո բարձեցի, որ բոլոր ճշմարտությունները ասված են, բոլոր մեջբերումները արդեն հնչել են, ինչ որ կարելի էր ասել արդեն ասված է։ Եվ այդ տեսանկյունից մենք այսօր շատ կարևոր միջոցառման ենք մասնակցում, որտեղ հնարավորություն ունենք նորովի հասկանալու, բացահայտելու ժամանակակից գրականությունը եւ ժամանակակից ֆրանսիական գրականությունը։ Այդ տեսանկյունից մեծ շնորհակալությունս Նյումեգի համարձակ թիմին, ով նախաձել է այս կարևոր միջոցառումը, եւ ես կարծում եմ որպես հայ մարդ ու հայ պրոֆեսիոնալ, նաեւ մեր պարտականությունն է լավագույնս ճանաչել մեր բարեկամ երկրին ու նրա մշակույթը ու մեր համեստ ներդրում ունենալ նաեւ դրա տարածման հարցում։ Երկար կյանք Ֆրանկոֆեստին, շնորհակալություն Նյումեգին ու մեր բոլոր գործընկերներին ու դե հանդիպենք ընթացքում Ֆրանկոֆեստի։ Լավ օր բոլորիդ։ NUMEG organise le premier festival du livre français en coopération avec Axel Mondrian et la Fondation Port-Océan. Ֆրանսիական գրքի առաջին փառատոնը Նյումեգն անցկացնում է Աքսել Մոնդրյան եւ Պողոսյան հիմնադրամի հետ։ Le Francofest NUMEG présente uniquement du contenu français. Ֆրանկոֆեստին Նյումեգը ներկայացնում է միայն ֆրանսիական բովանդակություն։ Nous avons oublié de nous présenter. Je suis Tigran, mon ami Lilith et moi-même, nous étudions à l'université française à Le Phare. Մենք մոռացանք ներկայանալ։ Ես Լիլիթն եմ։ Իմ կուրսընկերոջ Տիգրանի հետ սովորում ենք ֆրանսիական համալսարանում։ Aujourd'hui, nous et nos amis allons aider les participants du festival à parler français, à comprendre le français et à aimer français. Մենք ու մեր ընկերները այսօր կօգնեն փառատոնի մասնակիցներին խոսել ֆրանսերեն, հասկանալ ֆրանսերեն ու սիրեն ֆրանսերենը։ Nous invitons la rectrice de l'université française d'Arménie, Dr Salva Nakuzi. Հրավիրում ենք Հայաստանում ֆրանսիական համալսարանի ռեկտոր դոկտոր Սալվա Նակուզին։ Bonjour à tous et à toutes. J'ai demandé à notre responsable de la chaire de français de venir 1 minute pour le présenter. Comme traducteur. Խնդրեցի, որ մեր ֆրանսիանի ամբիոնի վարիչը ինձ հետ 1 րոպե այստեղ լինի, նրան ներկայացնելու համար, Mais j'ai pris la décision, enfin, j'ai décidé que ce sera un de nos étudiants qui va traduire mon texte. Բայց ես որոշեցի, որ մեր ուսանողներից մեկը կթարգմանի իմ տեքստը, Tigrane qui va venir, mais juste pour vous dire que nous pensons très fort à l'Arménie et à l'Artsakh aujourd'hui et que ուզում էի պարզապես ասել, որ մենք շատ մտածում ենք Հայաստանի եւ Արցախի մասին այսօր et que nous avons beaucoup d'étudiants qui viennent de l'Artsakh եւ որ մենք շատ ուսանողներ ունենք, որոնք գալիս են Արցախից, mais que nous affirmons toujours que la culture est une forme de résistance. Եվ մենք վերահաստատում ենք, որ մշակույթը պայքարի ձև է։ Donc on continue la fête, c'est une forme de lutte et je vais demander à Tigrane de venir. Տոնը սա պայքարի մի ձև է եւ Տիգրանը կշարունակի թարգմանել։ D'accord. Viens à côté de moi, Tigrane. Donc c'est un grand plaisir et un honneur pour moi aujourd'hui de participer à cette très belle initiative et d'intervenir au nom de l'UFAR pour vous remercier chaleureusement d'avoir mis à l'honneur le livre et la lecture, les arts et la culture, et tout cela en langue française et francophone. Ինձ համար մեծ հաճույք եւ պատիվ է մասնակցել այսօր այս գեղեցիկ նախաձեռնությանը եւ ֆրանսիական համալսարանի անունից ջերմորեն շնորհակալություն հայտնել, որ արժևորում եք գրականությունը, արվեստը եւ մշակույթը եւ դա անում եք ֆրանսերենով։ Comme vous le savez, l'UFAR ne peut que se féliciter de ce type d'événement qui renforce les liens culturels, éducatifs et académiques entre la France et l'Arménie et bien au-delà entre la France et le monde francophone. Ինչպես արդեն գիտեք, ֆրանսիական համալսարանը ողջունում է նմանատիպ միջոցառումները, որոնք ամրապնդում են Հայաստանի մշակութային, կրթական եւ ակադեմիական կապերը Ֆրանսիայի, ինչպես նաեւ ամբողջ ֆրանկոֆոն աշխարհի հետ։ Le monde francophone est une large famille déployée sur tous les continents et qui porte en elle des valeurs de solidarité, d'entraide et d'éthique, des valeurs de plus en plus contestées aujourd'hui. Ֆրանկոֆոն աշխարհը բոլոր մայրցամաքներում տարածված մի մեծ ընտանիք է, որն իր մեջ կրում է համերաշխության, փոխօգնության եւ էթիկայի արժեքներ, որոնք այսօր ավելի ու ավելի են վիճարկվում։
Pour vous, Arméniens, qui maîtrisez des langues difficiles, dites difficiles, votre propre langue est très souvent le russe, apprendre le français n'est pas un si grand défi. À l'UFAR, 91% des étudiants ne connaissent pas le français en s'inscrivant et ont un niveau tout à fait autonome lorsqu'ils sortent au bout de 4 ans. Ձեզ հայերիդ համար, որ տիրապետում եք այսպես ասած բարդ լեզուների, ձեր մայրենի լեզուն եւ ռուսերենը, ֆրանսերեն սովորելը այդքան էլ մեծ մարտահրավեր չէ։ Եվ ֆրանսիական համալսարանում ուսանողների 91%-ը ընդունվելիս ֆրանսերենին չի տիրապետում եւ 4 տարի անց ունենում է լեզվի բավարար մակարդակ։ Je ne peux que vous encourager, surtout les jeunes que je viens de voir chanter, à apprendre la langue et vous immerger dans la culture française et francophone. Ես կարող եմ միայն խրախուսել ձեզ սովորել լեզուն եւ խորությամբ ուսումնասիրել ֆրանսիականը, հատկապես որ այսօր այստեղ գործում է ֆրանսիական ինստիտուտ, որն առաջարկում է ձեզ մշակութային եւ լեզվական գործունեության լայն շրջանակ։ Enfin, je voudrais remercier et féliciter Newmag, merci beaucoup pour ce que vous faites, pour la sélection aussi des 4 livres dont j'ai lu 2 au moins et que je vous recommande chaleureusement. Toute la vérité sur Harry Kéber de Joël Dicker, c'est un grand prix du roman de l'Académie française en 2012 et Goncourt des lycéens. Et le magnifique L'ami arménien, vraiment c'est un immense roman qu'il faut absolument lire, d'Andrei Mackenzie. Quant à moi, je n'ai pas lu les 2 autres, mais je vais m'y mettre assez rapidement. Ի վերջո ուզում եմ շնորհակալություն հայտնել եւ շնորհավորել Նյումեգին 4 գրքերի ընտրության համար, որոնցից 2-ը ես ինքս կարդացել եմ եւ սիրով խորհուրդ եմ տալիս Ժոել Դիկերի ամբողջ ճշմարտությունը Հարիկ Վեբերտի մասին վեպը եւ Անդրեի Մակինի հրաշալի վեպը Հայ ընկերը։ Merci à tous, merci au public qui est venu même sous la pluie, comme aux organisateurs et aux sponsors pour cette belle opportunité de vivre une journée d'immersion dans le monde francophone. Շնորհակալություն բոլոր ներկաներին, կազմակերպիչներին եւ հովանավորներին ֆրանկոֆոն աշխարհում խորասուզված օր անցկացնելու այս հիանալի հնարավորության համար։ Շնորհակալություն։ Merci beaucoup, merci. Merci vous aussi. Ընդամենը մի քանի րոպեից մենք կսկսենք փառատոնը։ Մինչ այդ Հայաստանում առաջին անգամ անցկացվող գրքի ֆրանսիական փառատոնի մեկնարկը կտա Նյումեգ հրատարակչության ղեկավար Արտակ Ալեքսանյանը։ Dans quelques minutes, nous commencerons le festival. D'ici là, Artak Alexandrian, directeur de la maison d'édition Numeg, donnera le coup d'envoi du festival du livre français organisé pour la première fois en Arménie. Տիկնայք եւ պարոնայք, հարգելի հյուրեր եւ գրականության սիրահարներ։ Բարի գալուստ Ֆրանկոֆեստ ֆրանսիական գրքի առաջի փառատոն։ Մենք այսօր հավաքվել ենք այստեղ նշելու ֆրանսիական գրականության գեղեցկությունն ու հարստությունը։ Մի աշխարհ, որտեղ բառերը վերածվում են հոգու ճանապարհորդության, որտեղ երևակայությունը թռչում է եւ որտեղ հեղինակների խորը մտքերը դիպչում են մեր սրտերին։ Ֆրանսիական գրականությունը երկար ու փառավոր պատմություն ունի, լի գրական հսկաներով, որոնք անջնջելի հետք են թողել գրերի աշխարհում։ Ինչպես ասել է Մարսել Պրուստը, գիրքը մի հոգու հանդիպումն է մյուսի հետ։ Իսկապես ընթերցանությունը նման է հեղինակների մտքի եւ սրտի հետ խորը կապ հաստատելու նրանց խոսքերով է, որ մենք կարող ենք անցնել ժամանակը, ուսումնասիրել տարբեր աշխարհներ եւ պատկերացում կազմել մարդու վիճակի մասին։ Մենք այսօր հավաքվել ենք ուսումնասիրելու ֆրանսիական ժամանակակից գրականության հարստությունը։ Այս հեղինակներից յուրաքանչյուրը մեզ նվիրել է կյանքի, սիրո եւ փորձառության յուրօրինակ փորձառություն, յուրօրինակ տեսակետ։ Երբ մենք սկսում ենք այս գրական ճանապարհորդությունը ֆրանսիական գրքի փառատոնով, թող որ մենք բացենք մեր միտքն ու սիրտը նոր հեռանկարների եւ հորիզոնների համար, որոնք սպասում են մեզ։ Շնորհակալություն բոլորիդ, որ այսօր միացել եք մեզ նշելու ֆրանսիական գրականության գեղեցկությունը։ Թող ձեր այցելությունը այս փառատոն լինի բացահայտումով, ոգեշնչումով եւ ընթերցանության բերկրանքով։ Բարի գալուստ ֆրանսիական գրքի առաջին փառատոն։ L'ensemble arabique montera sur la scène, juste après, chers lecteurs, une présentation de la sensation littéraire française du livre Toute la vérité sur Harry Kéber de Joël Dicker Oralio. Իսկ այժմ բեմը տրամադրում ենք Արևիկ անսամբլին։
joy. You know love is all we need. We are the world. We are the children. We are the ones who make a brighter day. So let's start giving. There's a choice we're making. We're saving our own lives. It's true, we'll make a better day. Just you and me. Well, send them your heart, so they'll know that someone cares. And their lives will be stronger and free. As God has shown us by turning stone to bread. And so we all must lend a helping hand. We are the world. We are the children. We are the ones who make a brighter day. So let's start giving.